Աշխարհը սպասում էր հայրենական մեծ պատերազմի ավարտին, դա աշխարհի բնակչության միասնական երազանքն էր։ Մոսկվա թե Բեռլին, ում հրապարակում էր ծածանվելու թշնամու դրոշը։ Խոշոր ռազմավարական գործողություններում Հիտլերի պարտությունը դա արդեն ուրվագծել էր։ Ծնկի եկողը Բեռլինն էր լինելու, պարտվելու էր ֆաշիզմը, ավարտվելու էր Հիտլերի կյանքը։ Բեռլինի ռազմավարական հարձակողական գործողությունը խորհրդային զորքերի վերջին ռազմավարական գործողությունն էր ռազմական թատերաբեմում։ Մոսկվայի, Լենինգրադի, Բագրատյան գործողության եւ այլ ճակատամարտերում Հիտլերի պլանները ձախողվում էին, իսկ այդ քայլերով Կարմիր բանակը աստիճանի մեկ հարթակ էր դնում դեպի Բեռլին հասնելու համար։ Խորհրդային միության ռազմական պլանը գերազանցեց Հիտլերի պլանին, կրակոցները լռեցին, Բեռլինի արտգործնախարարության շենքը գրավված էր, Ռեխստագի ճանապարհը բաց Կարմիր բանակի զինվորների համար։ Նրանք դրոշներ էին պատրաստում այնտեղ ծածանելու համար։ Օդում նշմարվում էր Գերմանիայի անվերապահ կապիտուլյացիան, եւ այս ընթացքում ապրիլի 30-ի կեսօրին բունկերյան իր խցում Հիտլերը արձակեց մեկ կրակոց։ Պատերազմի ամենատիպուկ կրակոցը ամուսնությունից մեկ օր անց։ Ինչպես ավարտվեց համաշխարհային երկրորդ պատերազմը, ինչպես Կարմիր բանակը հասավ Բեռլին, ովքեր զոհվեցին Ռեխստագի ճանապարհին, ով էր Հիտլերի վերջին վկան, ինչպես մեր պապերը պարեցին Քոչարի։ Մեր այսօրվա հաղորդումը պատերազմի վերջին ռազմական արարի մասին է։ 1945 թվականի հունվարից սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմի ամենաերկարատև ռազմական գործողություններից մեկը, որը պատմության մեջ հայտնի է արևելապրուսական գործողություն անվանումով։ Այն իրականացվել է Արևելյան Պրուսիայի տարածքում 1945 թվականի հունվարի 13-ից մինչև ապրիլի 25-ը։ 1945 թվականի սկզբին այն հարցը, թե ով է առաջինը մտնելու Բեռլին, անգլո-ամերիկյան դաշնակիցների եւ Խորհրդային միության միջև հարաբերությունների հիմնական հարցերից մեկն էր։ Փետրվարին մարշալ Գեորգի Ժուկովի գլխավորած առաջին բելարուսական ռազմաճակատի զորքերը հասան Օդերգետ։ Մինչև Բեռլին մնացել էր մոտ 60 կիլոմետր ուղիղ գծով։ Մարտին խորհրդային ղեկավարությունը սկսեց տեղեկություններ ստանալ այն մասին, որ դաշնակիցներն ակտիվորեն քննարկում էին Բեռլինն առաջինը գրավելու հնարավորությունը։ Նացիզմի պարտության մեջ Կարմիր բանակի վճռորոշ դերը նվազեցնելու եւ Եվրոպայի հետ պատերազմյան կառուցվածքի հարցերում առաջնահերթություն ստանալու նպատակով։ Քաղաքական տեսանկյունից մենք պետք է Գերմանիայում առաջ շարժվենք որքան հնարավոր է դեպի արևելք, եւ եթե Բեռլինը հասանելի է, մենք անպայման պետք է այն գրավենք։ Չերչիլի հեռագիրը Ռուզվելտին 1945 թվական ապրիլի 1։ Այդ ընթացքում Կարմիր բանակը հարձակումից առաջ արեց հնարավոր ամեն ինչ, որպեսզի յուրաքանչյուր հրամանատար հստակ իմանար իր խնդիրը։ Կարմիր բանակի Բեռլինի գործողությունը տևեց 17 օր, 45-ի ապրիլի 16-ից մինչև մայիսի 2-ը, որի ընթացքում խորհրդային զորքերը դեպի արևմուտք շարժվեցին 100-ից 220 կիլոմետր։ Ապրիլի 16-ին խորհրդային հարվածային զորքերի անկասելի հարձակումը արագորեն ճեղքեց թշնամու պաշտպանության առաջին գիծը։ Ճանապարհին հանդիպած փոքր ու մեծ դիմադրություններն այլևս չէին կարող կասեցնել Կարմիր բանակի առաջընթացը։ Ժուկովը եւ Կոնյևը գրեթե միաժամանակ հրամայեցին իրենց զորքերին, որքան հնարավոր է արագ ներխուժել Բեռլին։ Ապրիլի 22-ին խորհրդային առաջադեմ ստորաբաժանումները հասան Գերմանիայի մայրաքաղաք։ Հիտլերը հրամայեց 12-րդ բանակին արևմտյան ճակատից շրջվել դեպի արևելք եւ ազատագրել Բեռլինը շրջապատումից, բայց դա այլևս անօգուտ գործողություն էր։ Շուտով Բեռլինի կենտրոն շարժվող խորհրդային առաջադեմ ստորաբաժանումների տեսադաշտում հայտնվեց հսկայական մոխրագույն շենքը Ռայխստագը։ Մեկ օր առաջ երրորդ հարվածային բանակն արդեն պատրաստել էր 9 կարմիր դրոշ բանակի յուրաքանչյուր դիվիզիայի համար, որոնք պետք է բարձրացվեին Ռայխստագի վրա։ Սակայն դժվար էր գտնել առաջնագծում մի զինվորի, որը չերազեր Գերմանիայի ամրոցում կարմիր դրոշ բարձրացնելու մասին։ Տասնյակ նման ինքնաշեն պաստառներ շուտով հայտնվեցին շենքի սյուների, պատուհանների եւ վերջապես տանիքի վրա։ Սակայն հաղթանակի դրոշը երրորդ հարվածային բանակի 79-րդ հրաձգային կորպուսի 150-րդ հրաձգային դիվիզիայի հարձակման դրոշն էր, որը բարձրացվեց Ռայխստագի տանիքին 1945 թվականի ապրիլի 30-ին, ժամը 22:00-ի սահմաններում։
Այդ նույն ժամերին, երբ Կարմիր բանակի զինվորները հաղթանակի դրոշներ էին տեղադրում Ռայխստագի պատին, Հիտլերը որոշել էր վերջ տալ իր կյանքին, որպեսզի չտեսնի կապիտուլյացիան։ 3 ամիս թաքստոցում անցկացնելուց հետո մի երեկո Հիտլերն իր սենյակ է հրավիրում իր սիրուհուն Եվա Բրաունին եւ ամուսնության առաջարկություն անում նրան։ Ռմբակոծությունից մի կերպ մազապուրծ եղած մի պաշտոնյա 1945 թվականի ապրիլի 28-ին ամուսնացնում է 33-ամյա Եվա Բրաունին եւ 56-ամյա Ադոլֆ Հիտլերին։ Այդքան սպասված ամուսնական կարգավիճակում Եվա Հիտլերին մնացել էր ապրել ընդամենը 28 ժամ։ Հիտլերն իր հուշերում ասում է. «Ես որոշել եմ կնության առնել մի կնոջ, որը երկար տարիներ ինձ հավատարիմ է եղել։ Նա եկել հասել է ռմբակոծվող քաղաք, որ կիսի ճակատագիրս։ Ես եւ կինս նախընտրում ենք մահը փախուստին եւ կապիտուլյացիային»։ Ապրիլի 30-ին ժամը 15:50-ի սահմաններում հնչել է պատերազմի ամենադիպուկ կրակոցը։ Հիտլերի ինքնասպանության պարկուճի ձայնն էր, ուղիղ իր քունքին։ Եվա Բրաունն ընդունել էր կալիումի ցիանիդ Հիտլերի ինքնասպանությունից 2 րոպե առաջ։ Համաձայն կտակի նրանց մարմիններն այրեցին։ Ժամերանց Ժուկովը Ստալինին իրազեկում է Հիտլերի ինքնասպանության մասին։ Չարագործն ավարտեց իր խաղը։ Ափսոս, որ չկարողացանք նրան կենթանի բռնել, պատասխանում է Ստալինը։ Մայիսի 2-ի գիշերը գերմանացիները ռադիոյով հայտարարեցին, որ Բեռլինում զինադադար են խնդրում։ Բեռլինում մարտերն ավարտվեցին։ Հենց Բեռլինի փողոցներում մարտերը դադարեցին, քաղաքի հազարավոր բնակիչներ սկսեցին դուրս գալ իրենց ապաստարաններից եւ նկուղներից սնունդ փնտրելու։ Շուտով փողոցներում տեղակայվեցին խորհրդային դաշտային խոհանոցներ եւ զինվորները սկսեցին կերակրել սոված բնակիչներին եւ մաքրել քաղաքնավերակներից։ Մայիսի 8-ի ուշ երեկոյան Բեռլինում խորհրդային միության մարշալ Գեորգի Ժուկովը, ամերիկյան, բրիտանական եւ ֆրանսիական հրամանատարության ներկայացուցիչները ընդունեցին Գերմանիայի անվերապահ կապիտուլյացիան։ Սիմոնովը պատերազմի տարբեր օրեր գրողի օրագիրը գրքում գրում է. Ժուկովը վեր է կենում եւ ասում. Գերմանական պատվիրակությունը կարող է լքել դահլիճը, գերմանացիները ոտքի են կանգնում։ Գեյտելը իր մահակով կատարում է նույն շարժումը, ինչ մտնելիս, շրջվում է եւ դուրս գալիս։ Մնացածը հետևում են նրան, դռները փակվում են։ Եվ հանկարծ սենյակում կուտակված ողջ լարվածությունն անհետանում է։ Այն անհետանում է այնպես, կարծես բոլորը երկար ժամանակ օդը պահել էին կրծքավանդակում, ապա միանգամից ամբողջությամբ արձակեցին։ Ընդհանուր թեթևացած, հանգիստ արտաշնչում էին։ Կապիտուլյացիան ստորագրված է, պատերազմն ավարտվեց։ Այդ ժամանակ արդեն Մոսկվայում մայիսի 9-ն էր։ Այսպիսին էր պատերազմի վերջին արարը։ Ֆաշիստական Գերմանիայի կապիտուլյացիայի ակտով փակվեց ռազմական թատերաբեմի վարակույրը, որի համար միլիոնավոր կյանքեր զոհվեցին։ Խորհրդային միության մարշալ Գեորգի Ժուկովը հիշողություն եւ մտորումներ գրքում գրում էր. Ռեյխստագի մուտքի մոտ գտնվող սյուները եւ պատերը ծածկված էին մեր զինվորների արձանագրություններով։ Լակոնիկ արտահայտություններում, զինվորների, սպաների եւ գեներալների պարզ նախադասություններում կարելի էր զգալ նրանց հպարտությունը խորհրդային ժողովրդի, խորհրդային զինված ուժերի, հայրենիքի եւ լենինյան կուսակցության նկատմամբ, այն փաստի համար, որ ամենաանհավանական դժվարություններ հաղթահարելով նրանք հասան ֆաշիզմի ողջ Բեռլին եւ հաղթանակ տարան։ Հայրենական մեծ պատերազմի վետերան Միքայել Տորեկյանը 101 տարեկան է։ Պատերազմում անցած ճանապարհը շատ լավ է հիշում։ 1942-ին դպրոցը գերազանցությամբ ավարտելուց հետո Միքայել Տորեկյանը զորակոչվել է պատերազմ։ Առաջին դիրքը Բելարուսում էր։ Գերմանական ուժերի դեմ կռիվ տված Տորեկյանն իրեն հատուկ հանգիստ տոնայնությամբ ասում է, որ մարտի դաշտում մի օր ամեն բան սովորական է դառնում եւ մնում է առաջադրանքը՝ պաշտպանել հայրենիքը։ Եթե պատերազմի ժող առաջի անգամ եղել եմ, երկրորդ անգամ էլ դժվարություն չկա։
դժվարը առաջի անգամն է։ Թնդանոթների ձայնը, գնդացիների տկտկոցը, ավտոմատների էդ է։ Եթե մեկ ընտելացար, բանի տեղալ չես ծնում։ Հիշում է, թե ինչպես Մոսկվայից Բելարուս հասնելուն պես վերջույթները ցրտահարվեցին եւ բարեբախտաբար Բելարուսի մասնագետի հոգատարությամբ չզրկվեց զույգ ոտքերից։ Սակայն Բելարուսում նրան նաեւ վիրավորում էր սպասվում։ Չի էլ նկատել, թե ինչպես է գերմանացի զինվորի գնդակը խոցել իրեն։ Մենք վալինկա ենք հակե, Ռուսաստանում ցուրտ էր դունել, վալինկա են տվել։ Եկանք մտանք Բելարուսա չահիճ։ Հիմա կոշիկ չկա, պան չկա, վալինկայքով ենք եթում։ Վալինկայքը խոնավացան, սարացրի մոտերես, վերջը վիրավորվեցի, տարան հիվանդանոց, տեսան մոտերես չի դուս գալիս, վալինկայքը ճղեցին, հանեցի մոտերիցս։ Տեսան, որ մոտերես ցուրտը տարած է, բժիշկ ասավ, հարգավորը ձախ ոտը թաթից կտրել։ Են մեկն ասավ, գլխավոր բժիշկը միջև չասի, համ գլխավոր բժիշկն էր, համ դիրեկտորն էր։ Միջև թույլ չտա, մենք իրավունք չունեմ։ Գնացին կանչին եկավ, ասավ, երրորդ կարգի վիրավորությունը, սա մի շաբաթվա մեջ պետք է լավացրեք, նորից ուղարկեք ֆրոնտ։ Ուտել չթողեց ոտս կտրեին։ Մեկ առաջ անգամ Բելարուսիայում под Վիտեբսկ, երկրորդը ուկրաինսկայ առաջին ուկրաինական ռազմաճակատում, թե մեկը որտեղից կրակեց, մենք գնացել ենք կողպեկը ջարդենք, որ գերին բարձ, մենք էլ զգացի տեղից արուն է գալիս։ Այ մարդես որտեղից կրակեցին, ես էլ չիմացա, որտեղից կրակեն, պրոստը այդ քույրը մոտեցավ, պերևյասկա արեց, դե վաղթը քույրեր շատ կային։ Ասավարի կրեմ հիվանդանոց, ասի չեմ ուզում, դե ասավարի կնանք պոլիկա, ես լավ պերևյասկա չեմ արել, թոն դե հատուկ դեղկա, մակրեն լավ պերևյասկա կանեն, ուզում ես կնա հիվանդանոց, չես ուզում կնա ծառայի։ Այդ Վիտեբսկում գնացի ընդումա, ընդից վերցին տեղափոխին անտարի մեջ, ինչ-որ հիվանդանոց կա, Սանիցա իմենի Ստալինա, հատենց էր կոչում, դե տեղափոխին, գնացի մի հարգանի հսկայական մենք շենքեր, բայց բավականի վիրավորներ կային։ Հենց էլ թե պարգացրին, մեր ժամանակ մնաց, ինձ տեղափոխին ուրիշ եղել։ Հարցին, թե Բելարուսում հերոսական մարտեր տանող Մարշալ Բաղրամյանին երբևէ հանդիպել է, Տորեկյանն ասում է հանդիպել է, բայց նա Բաղրամյանն էր, իսկ ինքը զինվոր։ Բաղրամյանը մեծ մարտեր, նա ինչ գործում էր զինվորների հետ։ Պրոստը տեղից տեղ փռում, կարգադրություններ անում ու էթում էր։ Եկավ մեր դիրքերը այդ մոմենտին տեսել եմ, բայց ինչ-որ առանցին հանդիպում չեմ ունեցել։ 101-ամյա Տորեկյանը հիշում է, որ նամակներ գրել չէր սիրում, ոչ էլ սպասում էր նամակների, կարոտում էր ծնողներին, քրոջը, եղբորը, բայց նրանց ոչ մի լուր չէր ուղարկում, անգամ չգիտեին ինքը ողջ է, թե զոհվել է։ Ես ընդհանրապես նամակի հետ չեմ, ոչ գրել եմ, ոչ ստացել եմ, չեն սիրում նամակ, ոչ գրել, ոչ ստանալ։ Մեր տնեցիքն էլ խաբար չէին, ես սաղ եմ, թե սաղ եմ։ Պատերազմը վերջացավ, սկսին զորացել էր, նոր գնացի տուն, տեսամ, որ ես սաղ եմ։ Դեպի կարոտը մեծ էր էլի։ Ամբողջ անդամների հորս, մորս, մի եղբայր, մի քույր ունեի, դրանց էի կարոտում։ Պատերազմում հաղթելու մասին իմացել է Ուկրաինայում, դա ավետող տեսարանը չի մոռանում, գերմանացիները փախչում էին, գերիներն ազատ արձակվում, պատերազմն ավարտվել էր։ Գերմանացիքը փախել էին արդեն։ Նրանք զգացին, որ պարտվում են, թողին փախեն Բերլին։ Են կալանավորներն էլ կողպեկը ջարդին, էլան փախան։ Բելարուսյան ազատագրելից հետո մտանք Պերվեի Ուկրաինսկայը։ Մտանք առաջին ուկրաինականը, արդեն
Գնում ենք մարդ չկա, փախած են։ Պատերազմից զորացրվել է 1947-ին, ասում է Հերթովեր, նախ մեծահասակներն էին զորացրվում, ապա հերթն հասավ իրեն ու գալու էր տուն, որտեղ ոչ մի լուր չունեին իր մասին։ Դրա համար նրան ուղեկցեցին տուն։ Մեծահասակներին էին, աշխարհաբար ընդեկար 50-55 տարեկան մարդիկ, սկզբից նրանց էին, բանանում մինչև հերթը հասավ մեզի։ Մենակ չեկա ես, ինձ բերեցին։ Մեր կոմբատը հետս եկավ, ասավ արետակ դերան, ասի չեմ ուզում մերոնց նեղություն տամասի, կարաղա ուրախությունից բաց հիվանդություն ստանան, ոչ մի բան չլինի, մայոր էր, վերցեց տարավ տուն, լավ էր, ոչ մի բան չպատահել, բոլոր գրկախառնվեցին, ուրախացան։ Պատերազմից վերադառնալուց հետո ամիսներ անց ամուսնացել է, այնուհետև սովորել ու տիրապետել տարբեր արհեստների, աշխատել քարտաշ, դերձակ եւ այլն։ Բացարձակ գերազանցիկ եմ եղել։ Լույս բաժնից գալիս էին ստուգման, առաջ երթին ինձ էլ մեր դիրեկտորը Տորիկյան էլի պատասխանի։ Սկզբից քարտաշել, տեսած ծանր աշխատանքա, գնացի պարտներություն սովորա։ Վայնի բանում, հետո սովրա եկա կարի գործարանում սկսի աշխատել։ Ես շքանշանը ստացել եմ, են պենջակից վրայա, տեցել կոչմա, Օրդեն Պաբեդի, հաղթանակի շքանշանը, ես հաղթանակը տարակ, ես շքանշանը դուս եկավ։ Փետրվարին մեկնարկած հաղթանակի ժամանակը հաղորդաշարը մոտենում է ավարտին։ Այսօր մեր հաղորդման վերջին մասն է։ Այս ընթացքում մենք անդրադարձել ենք պատերազմի բոլոր փուլերին, կարևոր իրադարձություններին եւ կարևոր ճակատամարտերին, որոնք անկյունակարային էին Խորհրդային Միության հաղթանակի համար։ Մեծ հաղթանակի կերտումից 80 տարի անց խոսել պատերազմի դրվագների, պլանների ու հաղթանակի մասին մենք չափազանց կարևորել ենք եւ այդ կերպ վկայել, որ հաղթանակները վաղեմության ժամկետ չունեն։ Եվ ինչպես հաղթանակի ավարտն էր նշանավորվել հաղթական շքերթով, այդպես էլ մեր հաղորդման ավարտական թեման հաղթական շքերթներն են։ Մոսկվայում Կարմիր հրապարակում առաջին հաղթանակի շքերթը տեղի է ունեցել 1945 թվականի հունիսի 24-ին։ Այն ղեկավարել է Խորհրդային Միության մարշալ Կոստանդին Ռոկոսովսկին, իսկ շքերթն ընդունել է Խորհրդային Միության գերագույն հրամանատարի տեղակալ մարշալ Գյորգի Ժուկովը։ Շքերթին մասնակցելու համար կազմավորվել է 12 համակցված գունդ։ Յուրաքանչյուր գունդ բաղկացած էր 1000-ից ավելի ամենանշանավոր մարտիկներից, այդ թվում Խորհրդային Միության հերոսներից եւ Փարքի շքանշանի կրողներից։ Ռազմաճակատների եւ բանակների հրամանատարները քայլում էին գնդերի առջևից։ Կարմիր հրապարակում երթովանցել է մոտ 40,000 զինծառայող եւ մոտ 1850 միավոր ռազմական տեխնիկա։ Օդային հատվածը չեղարկվել է անբարենպաստ եղանակային պայմանների պատճառով։ Շքերթի ավարտին դամբարանի ստորոտում նետվել են պարտված գերմանական զորքերի 200 դրոշներ։ 1946 եւ 1947 թվականներին մայիսի 9-ը Խորհրդային Միությունում հանգստյան օր էր, բայց այդ օրը շքերթներ չէին անցկացվում։ 1948-ից 1964 թվականներին հաղթանակի օրը պաշտոնապես չի նշվել։ 1965-ին հաղթանակի 20-ամյակի առթիվ այս ամսաթիվը կրկին դարձավ ազգային տոն եւ հանգստյան օր։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակին նվիրված երկրորդ շքերթը տեղի է ունեցել 1965 թվականի մայիսի 9-ին։ Այդ ժամանակ հաղթանակի դրոշն առաջին անգամ բարձրացվեց Կարմիր հրապարակում։ Երթի մասնակիցների գրեթե 1/3-ը հայրենական մեծ պատերազմի վետերաններ էին։ Հաջորդ հաղթանակի շքերթը տեղի է ունեցել 1985 թվականի մայիսի 9-ին, հաղթանակի 40-ամյակի առթիվ։ 5 տարի անց 1990-ի մայիսի 9-ին տեղի ունեցած շքերթին մասնակցել է նաև հայրենական մեծ պատերազմի ժամանակներից մնացած ռազմական տեխնիկա։ Հաղթանակի 50-ամյակի առթիվ 1995 թվականի մայիսի 9-ին Կարմիր հրապարակում վերաբեմադրվել է 45 թվականի պատմական շքերթը։ Հաղթանակի 50-ամյակի պատվին Պոկլոննայա բլրի վրայով անցել է 79 ինքնաթիռից
մեծ եւ ուղղաթիռից բաղկացած կազմավորումը։ 2000 թվականին վետերանները վերջին անգամ մասնակցեցին շքերթին։ 2005 թվականին հաղթանակի 60-ամյակի օրը նրանք հրապարակով անցան 130 մեքենայով, որոնք ոճավորված էին որպես 1940-ականների գազ ԱԱ բեռնատարներ։ 2005 թվականին որոշում կայացվեց Կարմիր հրապարակում վետերանների համար հատուկ տաղավարներ տեղադրելու մասին։ Հաղթանակի 60-ամյակի նվիրված շքերթին որպես հյուր մասնակցել են Վերմախտի նախկին զինծառայողները, որոնք ժամանել էին Գերմանիայի կանցլերի գլխավորած գերմանական պատվիրակության կազմում։ 2010 թվականին 1945-ից ի վեր առաջին անգամ Կարմիր հրապարակում տեղի ունեցած հանդիսավոր երթին մասնակցել են 13 երկրից ժամանած օտարերկրյա զինծառայողներ, այդ թվում Մեծ Բրիտանիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Լեհաստանից եւ ԱՊՀ երկրներից, յուրաքանչյուր երկրից 75 մարդ։ 2011 թվականի շքերթին մասնակցել է Ռուսաստանի ժամանակակից պատմության մեջ ռեկորդային թվով զինծառայող գրեթե 20,000 մարդ։ 2008 թվականից ի վեր անցկացվող մայիսի 9-ի շքերթների կարևոր առանձնահատկությունները ծանր ռազմական տեխնիկայի անցումներ։ 2008 թվականի մայիսի 9-ին սկսվեց նաև Կարմիր հրապարակում ինքնաթիռների ամենամյա շքերթը։ Մայրաքաղաքի երկնքում թռել է 32 ինքնաթիռ։ Մեկ տարի անց դրանց թիվը աճեց մինչև 69-ի, իսկ 2010 թվականին մինչև 127-ի։ 2011 եւ 12 թվականներին շքերթի ավիացիոն ծրագրում ներգրաված էր ընդամենը 5 Mi-8 ուղղաթիռ, որոնք կրում էին Ռուսաստանի զինված ուժերի ստորաբաժանումների մեծ դրոշներ։ 2013, 14 եւ 16 թվականներին օդային շքերթին մասնակցող ինքնաթիռների եւ ուղղաթիռների թիվը համապատասխանում էր հաղթանակի տարեդարձին։ 2017-ին Մոսկվայում շքերթի ավիացիոն մասը չեղարկվել է վատ եղանակի պատճառով։ 2019 թվականի շքերթին մասնակցել է 13083 մարդ եւ 132 միավոր ռազմական տեխնիկա։ Նախատեսվում էր, որ Կարմիր հրապարակի վրայով կթռչեն Ռուսաստանի օդատիեզերական ուժերի 74 ինքնաթիռ եւ ուղղաթիռ, սակայն այդ մասը չեղարկվեց անպամած եղանակի պատճառով։ Իսկ սա արդեն հաղթանակի 80-ամյակի շքերթն է Մոսկվայի Կարմիր հրապարակում։ Այս ընթացքում ես եւ գործընկերներս հաղթանակի ժամանակը հաղորդաշարի ստեղծագործական անձնակազմ անդրադարձել ենք հայրենական մեծ պատերազմի բոլոր փուլերին, նշանավոր ռազմական գործողություններին, հայերի ավանդին, եղբայրական ժողովուրդների միասնական նպատակներին, պատմական ժամանակագրությանն ու այլ թեմաների։ Թերևս ամենապատմականը վետերանների հետ հանդիպումներն էր Հայաստանի տարբեր մարզերում եւ մայրաքաղաքում։ Պատերազմի եզակի վկաներից ամեն մի բառը որսալն ու արձանագրելը մենք ամփոփեցինք հաղթանակի ժամանակի մեջ։ Էմոցիաների խառնարան էր այս ողջ ժամանակահատվածը, նաև ապացույց, որ այս պատմությունը երբեք չի հնանում, եւ միֆ է ասել, թե կգա մի սերունդ եւ հայրենական մեծ պատերազմը նրան չի հետաքրքրի։ Մեզ նորանոր հաղթանակներ ենք մաղթում, միշտ պատրաստ վավերագրելու դրանք։ Սա հաղթանակի ժամանակը հաղորդաշարն էր։
Նախագիծն իրականացվում է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ։